Բարի երեկո, եթերում ՄՈԱՄԲԵ հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Ակտանա Շարոյանը։ Վաղվանից շնչադիմակ կրելու կարգը պարտադիր է դառնում նաև բաց տարածքներում, որտեղ ընդգծավել մարդ է գտնվում։ Համապատասխան որոշումը կայացրել է միջգերատեսչական համակարգող խորհուրդը այսօրվա նիստում։ Բացի այդ, գիշերային ակումբների և սնդիկետերի, հարսանիքների, հոգեհացերի և նմանատիպ միջոցառումների վերաբերյալ կանոնակարգերի կատարումը խստորեն վերահսկվելու է։ Հայաստանի ինտեգրումը Եվրոատլանտյան ստրուկտուրաներում և խուսափումը ռուսական սպառնալիքներից սա շարունակում է մնալ գերակա գերակայունության արտաքին գործերի նախարարություն համար։ Գործակալությունն այսօր ներկայացրեց գործողությունների տասնամյա ծրագիրը, Դավիթ Սալկանյանին հանրությանը ներկայացրեց նախարարության գերակայունությունները։ Վարչապետը խոսեց նաև արտաքին քաղաքականության և ապագա ծրագրերի իր հիմնական մարտահրավերների մասին և որպես հիմնական խնդիր նշեց օկուպացիան, իսկ որպես հիմնական նպատակ ինտեգրումը Եվրոատլանտյան կառույցներին։ 2022 թվականի հունվարից նախատեսվում է բարձրացնել պետական ծառայողների աշխատավարձերը և կրկնապատկել քաղաքապետերի աշխատավարձերը։ Այս մասին վարչապետը ասել է կառավարության այսօրվա նիստում։ Իրակլի Ղարիբաշվիլիի խոսքով քաղաքացիական ծառայություններում աշխատող մարդկանց մոտիվացիան կբարձրանա աշխատավարձերի բարձրացման հետ մեկտեղ։ Ֆինանսների նախարարի խոսքով պետական ծառայողների աշխատավարձը միշտ չէ, որ պետք է լինի քաղաքական շահարկումների առարկա և այն պետք է հիմնված լինի որոշակի բանաձևի կամ ինդեքսավորման որոշակի կանոնների վրա։ Ընդդիմությունն արձագանքում է պետական ծառայողների աշխատավարձերի բարձրացմանը, որը նախաձեռնել է Վրաստանի վարչապետը։ Եվրոպական Վրաստան կուսակցությունը կարծում է, որ Իրակլի Ղարիբաշվիլիի հայտարարությունը օգտագործվում է պետական պաշտոնյաների միջոցով ընտրություններում հաղթելու համար։ Նրանք ասում են, որ կան գերատեսչություններ, որտեղ բյուրոկրատական ծախսերը մեծ են և կան խնդիրներ, ինչպիսիք են պետական միջոցների յուրացումը և կոռուպցիան։ Միացյալ ազգային շարժումը պնդում է, որ Ղարիբաշվիլիի հայտարարությունը համարժեք չէ և հասարակության կողմից ծաղրի առարկա է դառնում։ Ըստ փիչի վարկանշային գործակալության հրապարակած վարկանշի, Վրաստանի սուվերեն վարկային վարկանշի հեռանկարը բացասականից կայուն մակարդակի գերազանցել է։ Վարչապետի խոսքով այս որոշմամբ մեր երկիրը գործնականում վերադարձել է նախահամաճարակային մակարդակի։ Իրակլի Ղարիբաշվիլիի խոսքով որոշումը միջազգային ներդրողների համար կլինի կարևոր ազդնշան, որ երկիրը արագ սկսել է տնտեսության վերականգնման գործընթացը։ Մեր հիմնական ուղություններից մեկը պետք է լինի հարևանության հաջող քաղաքականությունը։ Մենք ունենք արտասովոր հարաբերություններ մեր երեք հարևանների՝ Ադրբեջանի, Հայաստանի և Թուրքիայի հետ։ Արտաքին գործերի նախարարության զարգացման տասնամյա ծրագրի շնորհանդեսին ելույթ ունենալիս ասել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Վրաստանի կառավարության ղեկավարի խոսքով հայ զինվորականներին հաջողվել է ազատել և Ադրբեջանին վերադարձնել կարևոր փաստաթղթեր։ Մեր վերջին հաջողված քաղաքականության արդյունքն այն է, որ մենք մեր մոտեցմամբ մեր եղբայրների ադրբեջանցիների և հայերի հետ եկանք համաձայնության, ինչը հնարավորություն տվեց ազատել հայ զինվորներին, ինչպես նաև Ադրբեջանի համար կարևոր ականապատ տարածքների քարտեզներ վերաբերող փաստաթղթերը վերադարձնել Ադրբեջանին։ Սա հաջող նախատեպ էր այն բանի, որ մենք բոլորս միասին ենք կազմել երեք հարևան երկրները։ Ճիշտ սա պետք է լինի մեր հիմնական ուղություններից մեկը, որպեսզի Վրաստանը փաստացի դառնա տարածաշրջանում խաղաղության և կայունության նախաձեռնողներից մեկը և հետագա զարգացման ամուր հիմքը։ Այս հաղթանակը, որը մենք կարող ենք առաջարկել մեր բարեկամ և հարևան երկրներին, պետք է զարգանա և մենք պետք է ավելի ակտիվ լինենք այս գործում, ասել է Վրաստանի վարչապետը։ Առաջիկա 10 տարվա հեռանկարում մեր հիմնական նպատակը պետք է լինի երկրի դեօկուպացիայի նվաճումը։ Արտաքին գործերի նախարարության զարգացման տասնամյա ծրագիրը ներկայացնելիս հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ինչ վերաբերում է մեր հյուսիսային հարևաններին, ինչպես գիտենք, մեր հիմնական մարտահրավերը մեր երկրի օկուպացիան է։ Մենք այժմ օգոստոսյան շաբաթյակում ենք գտնվում, մենք ևս մեկ անգամ կհիշենք 13 տարի առաջ մեր երկրում ծավալված դժվարին իրադարձությունները։ Մեր երկրի հիմնական մարտահրավերներից, եթե ոչ ամենահիմնական մարտահրավերներից մեկը, մեր երկրի օկուպացիան է և ողջամիտ
պրագմատիկ քայլերը, որոնք մենք կձեռնարկենք դեօկուպացիայի ուղղությամբ։ Իհարկե, երկարաժամկետ հեռանկարում մեր հիմնական նպատակը պետք է լինի երկրի դեօկուպացիայի նվաճումը եւ Ռուսաստանի հետ երկխոսության պատրաստումը այս ուղղությամբ, իհարկե այն պայմանով, որ տեղի ունենա մեր երկրի դեօկուպացիան եւ այս կոնֆլիկտի եւ օկուպացիայի վերջը դրվի, ասել է Իրակլի Ղարեբաշվիլին։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք ժամը 8-ին, ցտեսություն։